Արցախի հանրապետության բռնազավթված տարածքների մասին քաղաքացիական օրենսգրքում լրացումներ կատարելու մասին օրենքների նախագծերի փաթեթին առաջին ընթերցմամբ կողմ են քվեարկել նիստին ներկա բոլոր 31 պատգամավորները։ Օրինագիծը սահմանում է Թուրքիայի և միջազգային ահաբեկիչների ներգրավմամբ 2020 թվականին ռազմական ագրեսիայի հետևանքով Ադրբեջանի կողմից օկուպացված տարածքների իրավական կարգավիճակը։ Օրինագծի համահեղինակներն են ազգային ժողովի նախագահը և խորհրդարանի խմբակցությունները։ Այլ պետությունների զինված ուժերի ստորաբաժանումների Արցախի տարածքում մնալը առանց Արցախի կամավոր համաձայնության միջազգային իրավունքի հիմնարար փաստաթղթերի և միջազգային սովորույթային իրավունքի նորմերի խախտումով, ինչպես նաև հակառակ 1984 թվականի մայիսի 12-ի ամբողջական հրադադարի և ռազմական գործողությունների մասին համաձայնագրի և 1995 թվականի փետրվարի 6-ի հրադադարի ռեժիմի համարապատման մասին համաձայնագրի ինքնիշխան պետության տարածքի ապօրինի ռազմական բռնազավթում օկուպացիա է։ Արցախի տարածքների բռնազավթումը որևէ ազդեցություն չի կարող ունենալ Արցախյան հակամարտության խաղաղ կարգավորման ապագա բանակցությունների ընթացքում Արցախի հանրապետության վերջնական կարգավիճակի և սահմանների որոշման գործընթացի վրա, նշվում է օրինագծում։ Ադրբեջանի հանրապետության կողմից բռնազավթված Արցախի հանրապետության շրջանների դեօկուպացիան, Արցախի հանրապետության տարածքային ամբողջականության վերականգնման, Արցախյան հակամարտության խաղաղ և համապարփակ կարգավորման ուղղությամբ առաջացի քայլերի իրականացման, հայկական պատմամշակութային և կրոնական ժառանգության պահպանման, բռնի, ինչպես նաև ներքին տեղահանված անձանց և սփախստականների իրենց բնակավայրեր վերադարձի ապահովման հրամայական է։ Օրենսդրական նախաձեռնությունը պահանջված էր ոչ այնքան ներկայի, որքան ապագայի համար։ Արտգործնախարար Դավիթ Բաբայանի գնահատականն է։ Օրինագծում տեղ են գտել նաև գործադիր իշխանության առաջարկները։ Կարևոր է նաև, որպեսզի մենք ճիշտ տերմինաբանությունը օգտագործենք և միշտ ընդգծենք, խոսելով այդ տարածքների մասին, որ նրանք բռնագրաված են։ Տերմինաբանությունից շատ բան է կախված։ Հետևաբար հուսով եմ, որ քննարկումները կշարունակվեն և ի վերջո մեր ազգային ժողովը կընդունի այդ օրենքը։ Օրինագծի երկրորդ ընթերցումը նախատեսված է փետրվարի 17-ին։ Գրավոր առաջարկների համար պատգամավորները ժամանակ ունեն մինչև փետրվարի 17-ի ժամը 17-ը։ Նարեկ Սահակյան, Օր լրատվական։